Թուղթ ու գրիչ, ուսուցիչ ու ուսումնական սեղան։ Զինվորը օրվա մի մասը աշակերտ է։ Առարկաներն այստեղ դպրոցականից տարբեր են՝ մարտավարություն, կրակային պատրաստություն և կանոնագրքեր։ Այսօրվա մեր պարապմունքի թեման է անձնակազմի գործողությունները տագնապով վերկացի ժամանակ։ Մայոր Սարգսյանը դասի ժամանակ խստապահանջ է, դասապրոցեսից դուրս՝ ընկերական։ Տագնապի ժամանակ պարտականությունների իմացությունը զինվորի համար ամենակարևորն է՝ խուճապից զերծ մնալու առումով։ Ձմեռային ուսումնական փուլը եզրափակել ենք լավ գնահատականով ու կասկածանքներ չկան, որ դիվիզիոնի անձնակազմը իր առջև դրած խնդիրը կկատարի։ Կրտսեր սերժանտ Սարգսյանը Մարտունուց է։ Նա մի քանի ամսից զորացրվելու է, վերջին ուսումնական տարին է։ Նա պահպանում է ձևավորված ավանդույթը, 2 տարվա սովորածը փոխանցում է կրտսեր ընկերներին։ Փոխանցում ենք մենք գիտելիքները, շարունակում ենք մեր փորձը ավելի մեծացնել և շատ ուրախ ենք, որ սկսվում է մեր ամառային ուսումնական փուլը։ Տեսականից գործնական, նոր ուսումնական տարվա առաջին տագնապն է։ Զինվելուց ու անհրաժեշտ պարագաները ստանալուց հետո վազքով դեպի կայանատեղի։ Շարքայինները մարտական առաջադրանքը պիտի կատարեն արդեն զորամասից դուրս։ Իրականում ավելի արագ կարող ենք կատարել այս ամենը, մեր ամենօրյա գործունեության ընթացքում միշտ մենք փորձում ենք, կատարում ենք, որպեսզի մշտականորեն անկախ եղանակային պայմաններից, օրվա ժամից, գիշեր թե ցերեկ պատրաստ լինենք կատարելու մեր առջև դրված մարտական խնդիրը։ Սա նրանց համար առօրյա է, փորձառու զինվորները նորեկների կողքին են, նրանք գործով են ապացուցում, հենց այսպես ուս ուսի պատրաստ են կանգնել նաև իրական տագնապների ժամանակ։ Սպարտակ Գրիշյան, Հայարփի Միքայելյան, Ժամը լրատվական։